Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պոնիկոյան, երկրում, այսպես ասած, իրավիճակ է փոխվել կամ փոխվում, դրան զուգահեռ իրավիճակ է փոխվել նաև ԿՊ-ում, իշխանական եւ իշխանամերժ շրջանակներում, հերթապահ տարբեր հայտարարություններով անդրադառնում են, թիրախավորում են ընդդիմությանը, հայ առաքելական եկեղեցին եւ այլն, այսօր հերթական դրսեւորման ականատեսնենք եղել ազգային ժողովում, արդյոք սա վկայում է այն մասին, որ շարժումը ճիշտ ուղով է գնում։ Տեսեք, կարելի ասել դուք ձեր հարցի պատասխանը տվեցիք, բայց ակնհայտ, որ նայում եմ որպես նախկին իշխանության ներկայացուցիչ, որ նայում եմ այսօրվա իշխանության վարկագիծը, ես հասկանում եմ նրանց մեջ մի տեսակ ցայտնոտի մեջ են, սարսափած են, տագնապած են եւ այլ եւ այլ, բայց իզուրեն նրանք սարսափում եւ տագնապում, որտեղ եթե իրենք բերում են իրենց այդ չարություն, բաժանարար գծեր, սև ու սպիտակ, սա երագույնի հաղթանակա լինելու, ինչ եք սարսափում։ Եվ ոմանք ես հասկանում եմ այնպիսի հանցագործություն են կատար, որ վաղվա օրվա համար իրենք մտավախություն են, ուղղակի վախ ունեն, մարդ այդ կա չի ուզում կերակրատ աշտակը կորցնի եւ այլ եւ այլ, ուզում եմ ասել, սա այնքան բնական պրոցես է, այնքան ընկալել եւ ընդունել է իրենց այդ, այսպես ասած, արձագանքը, արձագանքից դու կարող ես կռահել կամ ախտորոշել, ինչ է կատարում նրանց մտքում, նրանց ուղեղում, նրանց մեջ, իրենք սարսափում են, այո, ճիշտ են սարսափում, ճիշտ են անում, որ սարսափում են, որովհետև խավարը լույսից պետք է վախենա, չարը բարից պետք է վախենա, սև ու սպիտակը երագունից պետք է վախենա, սատանան աստծոց պետք է վախենա, իրենք այն իմասած բացական են եւ վախենում այս մյուսից եւ ճիշտ են անում։ Ասում են եկեղեցին չպետք է զբաղվի քաղաքականությամբ, անլուրջ են, որ ակոմպայի քար ասում են, մենք ծանրակշիռ խոսք ենք ասում։ Ես չգիտեմ իրենք ինչ են ասում, եկեղեցին չի զբաղվում քաղաքականությամբ, հոգևորական է զբաղվում քաղաքականությամբ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, իսկ եթե զուտ եկեղեցու համար ասենք, այո, մեր պատմության մեջ ամենա դժվար պահերին միշտ էլ եկեղեցին իր խոսք ասել է, վճռական խոսք ասել, այնտեղ որտեղ արդեն գալիս է ազգի եւ պետության փրկության հարցը, եկեղեցին իր խոսքը ասել է, առաջի անգամ են իրենք դա լսում, հպարտացել են, չէ որ Սարդարապատի ճակատամարտից առաջ, որ առաջարկում են կատողիկոսին տեղափոխվել, ասում են ոչ, ես կմնամ եւ կզովեմ եւ այլ եւ այլ, հպարտանում են, չէ, բայց հիմա նույն բանը, իսկ ինչա պատահել։ Եկեղեցին վերջո պետք է հասկանանք, բացառիկ մեր համանդրությամբ է եկեղեցուն տրված, բացառիկ դերն ու նշանակությունը մեր կյանքում, համանդրությանն են նրանց տվել այդ բացառագության իրավունքը, որը ամենանեղ պահին, որ արդեն գործող իշխանությունները անկարող են, չեն կարող, ավելին կրացած են ճշնամու առջև, պետք է որ վերջո մի կառույց, որը ըստ էության մեր հասարակության մեջ եւ քաղաքական դաշտում եւ հասարակական կազմակերպությունից ամենահեղինակավորն է, պետք է մեր քաղաքական դաշտը խոստովանի այդ առումով։ Եվ ըստ էության շարժումը վերկուսակցական է, շարժումը ոչ թե ինչ որ մեկի ընդդեմ է, հա, այդ դեմ է մեր սրան, հանուն ինչ որ մի բան է, հանուն Հայաստան է, հանուն հայ ժողովրդ է, հանուն մեր պետության է, հանուն մեր հող ու ջրի է, որ սրանք ամեն մեկը մի կտոր օրական այսպես փորձում են տալ, որպեսզի իրեն գոյատևեն, մի քիչ էլ ավել մնան, մի քիչ էլ ավել լախեն, չգիտեմ ինչ անան։ Պոնիկոյան, բայց շարքերը մինչև այս պահը կոռ է ԿՊ-ի, արդյոք էի ահուսեք, որ մեկ հանրահավաքով երկրին հավտել է։ Տեսեք ինչ եմ ասում, սա մեկ հանրահավաք չի, ի տարբերություն մնացած բոլոր շարժումներ, որ քաղաքականն էին, սա հոգևոր շարժում է, սա երկար գնացող շարժում է, շայն ապարայժի քարի վրա կատի ընկնող կատին է ամեն օր եւ անընդհատ, որը ժայռեր է ճակելու, դրա համար են նրանք սարսափած, ինքը վերկուսակցական է, վերքաղաքական է, ազգային է, հանունի է, երագույնի է, դրա համար են իրենք վախեցած։ Այդ դեպքում ինչպես է գնահատում, օրինակ այս իշխանություններին ծառայողների դիկով կան, այսպես ասեմ, գնում կծվում են այս շարժման, ինչպես է գնահատում։ Գիտեք, նրանք չեն կարող դա չանել, ես հասկանում եք դուք ինչ եք ասում, չնայած որ ճիշտ կլինի, որ հիմա ես էլ չփորձեմ ինչ որ բաժանարար գծեր գտնել, դուք տեսեք, մեկը կապված է, կախված է այդ իշխանություններից, ենթադրենք մեկի օրինակը բերեմ, անուն չդամ,
արտակարգ հանձնարարությունների գծով անուններ չեն տալիս, արտակարգ հանձնարարության գծով դեսպանել, հիմա հանձնարարությունը տվել իրեն, հանձնարարությունը տանել գնալ ընդդիմադիր դաշտ եւ այնտեղ անել սապարակտել, ինքը անում է իր նույն գործը, ինքը նախկին իր պաշտոնը հատուկ հանձնարարություններ գծով, բայց նորից եմ ասում, ես չեմ ուզում սա ասել, որտեղ մենք պետք է հանդուրժենք այնտեղ մեր կողքին մարդկանց եւ քաղաքական ուժերուն, որը նույնիսկ անհանդուրժել է բոլոր առումներ, եթե նրանք ասում են, որ այո, պետք է Նիկոլը հեռացվի, որտեղ մնացած հարցերը բաժանար, կգա ընտրություններ, կգա հետո, էլի բաժանվենք, էլի իր քննադատենք եւ այլն, բայց հիմա եթե որևիցե մեկը գտնում է համար առաջի խնդիրը, սա եւ ինքը համաձայն է դրան, վերջ, պետք է հանդուրժի ամեն ինչ, եթե որևիցե մեկը չի հանդուրժում, ուրեմն ինչ-որ թե ինքը խնդիրներ ունի եւ չուզում, որ դա այդպես լինի։